26 թվականի մայիս ամսին խիստ գետին համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի խեցգետինների ֆինանսական ոլորտում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի խեցգետինների համար։ Սիրելի խեցգետիններ, ձեր ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, հնարավոր է ձեր սեփական գործունեությունը հիմնեք ուրիշ երկրում, ձեր երկրի սահմաններից դուրս, հնարավոր է ձեր սեփական աշխատանքը լինի հեռահար, օնլայն, ինտերնետի միջոցով, հնարավոր է դուք կարողանաք ուրիշ երկիր տեղափոխվել և այնտեղ կարողանաք ձեր աշխատանքային գործունեությամբ զբաղվել։ Գիտեք ինչ, սիրելի խեցգետիններ, ցույց է տալիս, որ 2026 թվականի մայիս ամիսը ձեր ֆինանսական ոլորտներում լինելու է յուրահատուկ հաջողություն։ Նույնիսկ եթե աշխատանք չկա, գործ չկա, հնարավորություն չկա, Աստծո ցույց է տալիս, որ մայիս ամիսը ձեր դեմ մեծ հնարավորություններ է բացելու։ Դուք այդ իրավիճակից դուրս եք գալու, ձերբազատվելու եք։ Հնարավոր է նաև, գիտեք ինչ, սիրելի եկվորյակներ, նույնիսկ եթե դուք գտնվում եք ոչ միայն ֆինանսական փակուղու առաջ, այլև պետական դռների մեջ եք, ցույց է տալիս, որ հնարավոր է ազատում դուրս գաք դուք այդ պետական կալանքից դուրս գաք, նման իրավիճակ է ցույց տալիս։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների անձնական ոլորտում 2026 թվականի մայիս ամսին։ Սիրելի խեցգետիններ, ձեր անձնական ոլորտում կլինի որոշակի խնդիրներ, կլինի որոշակի տարաձայնություններ, բայց դուք կկարողանաք այդ խնդիրներից, այդ տարաձայնություններից հաղթանակով դուրս գալ։ Գիտեք ինչ, սիրելի եղբորյակներ, հնարավոր է այն սիրելի խեցգետիններ, հնարավոր է այն խեցգետինները, ովքեր որ ամուսնացած են, ձեր ընտանեկան հարաբերությունների մեջ ինչ-ինչ անհասկանալի իրավիճակներ լինի, բայց Աստծո ցույց է տալիս, որ Աստծո կամքով և ձեր շնորհիվ, ձեր ջանասիրության շնորհիվ դուք կկարողանաք այդ տարաձայնությունը հաղթահարել, այդ խնդիրներից դուրս գալ հաղթանակով։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի խեցգետինների առողջական ոլորտում 2026 թվականի 2026 թվականի մայիս ամսին։ Լավացում, ապաքինում, առողջացում, եթե նույնիսկ կար խնդիրներ, դուք այդ խնդիրներից դուրս եք գալիս, իհարկե բժիշկների միջոցով, բժիշկների ցուցումները կատարելով, հնարավոր է երեխայի ծնունդ, հնարավոր է, որ կար խնդիրներ հատկապես ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված, բայց ցույց է տալիս, որ կա լավացում, կա ապաքինում։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի խեցգետիններ, 2026 թվականի մայիս ամսին։ Այո, սիրելի խեցգետիններ, ձեր երազանքները կկատարվի։ Կյանքի բոլոր ոլորտներում է ցույց տալիս, և անձնական, և գործնական, և ֆինանսական, և առողջական, լավացում, ապաքինում, ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն, ամուսնություն, ամուսնության առաջարկություն, շատ մեծ ձեռքբերումներ է ցույց տալիս։